Շնորհակալություն կենտրոնական տրական ԱԶՀ ժողովը առանց դադարների եւ հանգստի անկոտրում աշխատում է եւ ինչպես օրենքն է պահանջում այժմ 12:00-ին այս տպայի դրությամբ կենտրոնական տրական ԱԶՀ ժողովում առկա տվյալների հիման վրա ես կներկայացնեմ նախ ամբողջ հանրապետությունով արցունք հայաստան կուսակցությունների եւ հետո ըստ մարզերի եւ Երևան քաղաքի Այսպիսով ներկայացվում է ընդհանուր առմամբ 168 տեղամասի արդյունք, սրանք այն տեղամասի արդյունքներն են, որոնց արձանագրությունները արդեն իսկ հասել են տարածքային տրական ԱԶՀ ժողովներ եւ տարածքային տրական ԱԶՀ ժողովները մուտք են արել տվյալները եւ այդ տվյալները արդեն կենտրոնական տրական ԱԶՀ ժողովում երևում են եւ այսպիսով 168 տեղամասի արդյունքով Արդար Հայաստան կուսակցությունը ստացել է 120 ձայն կամ 0.35%. Հայազգային կոնգրես կուսակցությունը 251 ձայն կամ 0.72%. Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 21423 ձայն կամ 61.7%. Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը 113 ձայն կամ 0.33%. Ազատություն կուսակցությունը 29 ձայն կամ 0.8%. Պատիվ ունեմ Դաշինքը 1828 ձայն կամ 5.26%. Միասնական հայրենիք կուսակցությունը 24 ձայն կամ 0.7%. Համարական ազգային պետականություն ՀԱՊ կուսակցությունը 37 ձայն կամ 0.11%, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 430 ձայն կամ 1.24%, Մեր տունը Հայաստանն է կուսակցությունը 187 ձայն կամ 0.54%, Հանրապետություն կուսակցությունը 693 ձայն կամ 2%, Հայոց Հայրենիք կուսակցությունը 172 ձայն կամ 0.5%, Ազատ Հայրենիք Դաշինքը 82 ձայն կամ 0.24%, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 1848 ձայն կամ 5.32%, Հայաստանի Դեմոկրատական կուսակցությունը 120 ձայն կամ 0.35%, 51-65 ազգային պահպանողական շարժում կուսակցությունը 178 ձայն կամ 0.51%, Քաղաքացի որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը 49 ձայն կամ 0.14%, Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների Դաշինքը 235 ձայն կամ 0.68%, ազգային օրակարգ կուսակցությունը 11 ձայն կամ 0.3%, Վերել կուսակցություն 14 ձայն կամ 0.4%, Ազատական կուսակցություն 250 ձայն կամ 0.72%, Եվրոպական կուսակցություն Հայաստանի Եվրոպական կուսակցությունը 77 ձայն կամ 0.22%, Հայաստան Դաշինքը 6131 ձայն կամ 17.66%, Ազգային ժողովրդավարական Բևեր համահայկական կուսակցությունը 272 ձայն կամ 0.78%, Ինքնիշխան Հայաստան կուսակցությունը 147 կողմ ձայն կամ 0.42%. Այժմ ընթերցենք ըստ մարզերի առաջինը Երևան քաղաքը Երևան քաղաքում մշակվել է ընդհանուր առմամբ 3 տեղամաս, որի արդյունքում եւ նրանք փոքր տեղամասերն են իհարկե, արդարություն կուսակցություն 2 ձայն կամ 1.55%, Հայազգային կոնգրես կուսակցությունը 1 ձայն կամ 0.78%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 25 կողմ ձայն կամ 19.38%, Զարթոնք ազգային քրիստոնական կուսակցությունը ձայն չի ստացել, ազատություն կուսակցությունը ձայն չի ստացել, պատիվ ունեմ Դաշինքը 3 ձայն կամ 2.33%, Միասնական Հայրենիք կուսակցություն 0.78% կամ 1
մեկ ձայն կամ զրահանգությունը 80%-ական տոկոս, համայնքային ազգային պետականություն հապ կուսակցությունը 0, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 1 ձայն զրահանգությունը 80%-ական, Միրտուն Հայաստանը կուսակցությունը 0, Հանրապետություն կուսակցությունը 1 ձայն կամ զրահանգությունը 70%-ական, Հայոց Հայրենիք կուսակցությունը 1 ձայն կամ զրահանգությունը 70%-ական, Ազատ Հայրենիք Դաշինքը 0 ձայն, Մարգավաճ Հայաստան կուսակցությունը 2 ձայն կամ 55%-ական, Հայաստանի Դեմոկրատական կուսակցությունը 0, 51-65 ազգային պահպանողական շարժում կուսակցությունը 0, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը 1 կամ զրահանգությունը 70%-ական, Շիրինյան Բավաջանյան ժողովրդավարների դաշինքը 0, ազգային օրակարգ կուսակցությունը 0, վերև կուսակցությունը 0, ազատական կուսակցությունը 0, Հայաստանի եվրոպական կուսակցությունը 0, Հայաստան դաշին 88 ձայն կամ 68.22%-ական, ազգային ժողովրդավարական բևեր համահայկական կուսակցությունը 1 ձայն կամ 0.78%-ական, և Ինքնիշխան Հայաստան կուսակցությունը 2 ձայն կամ 1.55%-ական։ Սա Երևանում մշակված ընդհանրի 3 տեղամասերի արդյունքներն էր, եթե չեմ սխալվում, սրանք քրեակատարական հիմնարկներն էին, դրա համար շուտ էին մշակվել։ Արագածոտնի Մարս, Արագածոտն Մարս 17 տեղամասի արդյունք են ներկայացնում, Արդար Հայաստան կուսակցություն 3 կողմ ձայն կամ զրահանգությունը 16%, Հայազգային կոնգրես կուսակցություն 10 կողմ ձայն կամ զրահանգությունը 54%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 1096 ձայն կամ 59.18%-ական, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 4 կողմ ձայն կամ 0.22%-ական, Ազատություն կուսակցություն 0, Պատիվ ունեմ Դաշինք 3 կամ 2.33%-ական, Միասնական Հայրենիք կուսակցություն 1 կամ ներողություն, Արագածոտն շփոթել է Երևանի հետ, Ազատություն կուսակցությունը 0, Պատիվ ունեմ Դաշինքը 207 կողմ ձայն կամ 11.18%-ական, Միասնական Հայրենիք կուսակցությունը 5 կողմ ձայն կամ 0.27%-ական, Համահայկական ազգային պետականություն հապ կուսակցությունը 2 կողմ ձայն կամ 0.11%-ական, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 14 կողմ ձայն կամ 0.76%-ական։ Արագածոտն մեր տունը Հայաստանն է, 7 կողմ ձայն կամ 0.38%-ական, Հանրապետություն կուսակցություն 46 կողմ ձայն կամ 2.48%-ական, Հայոց Հայրենիք կուսակցությունը 5 կողմ ձայն կամ 0.27%-ական, Ազատ Հայրենիք Դաշինքը 2 կողմ ձայն կամ 0.11%-ական, Մարգավաճ Հայաստան կուսակցությունը 53 կողմ ձայն կամ 2.86%-ական, Հայաստանի Դեմոկրատական կուսակցությունը 3 կողմ ձայն կամ 0.16%-ական։ Իսունմեկ-65 ազգային պահպանողական շարժում կուսակցություն 10 կողմ ձայն կամ 0.54%-ական, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 2 կողմ ձայն կամ 0.11%-ական, Շիրինյան Բավաջանյան ժողովրդավարների դաշինք 9 կողմ ձայն կամ 0.49%-ական, ազգային օրակարգ կուսակցությունը 0, վերել կուսակցությունը 2 կողմ ձայն կամ 0.11%-ական, ազատական կուսակցությունը 1 կողմ ձայն կամ 0.5%-ական, Եվրոպական կուսակցությունը 2 կողմ ձայն կամ 0.11%-ական, Հայաստան դաշինքը 325 ձայն կամ 17.55%-ական, ազգային ժողովրդավարական բևեր 20 կողմ ձայն կամ 1.8%-ական, Ինքնիշխան Հայաստան կուսակցությունը 24 կողմ ձայն կամ 1.3%-ական։ Արարատի Մարս
Արդար Հայաստան կուսակցություն 4 կամ 0.17 հարյուրթական տոկոս, Հայազգային կոնգրես կուսակցությունը 5 0.21 հարյուրթական տոկոս, Քաղաքացու պայմանագիր կուսակցությունը 1215 կամ 52.8 հարյուրթական տոկոս, Զարթոնք 1 կամ 0.4 հարյուրթական տոկոս, Արարատ 2 կամ 0.9 հարյուրթական տոկոս, Պատիվ ունեմ 491 կամ 21.5 տոկոս, Միասնական հայրենիք կուսակցություն 0, Համայական ազգային պետականություն կուսակցություն 2 կամ 0.9 տոկոս, Լուսավոր Հայաստան կուսակցություն 9 կամ 0.39 տոկոս. Արարատ, Մեր տունը Հայաստանն է 4 կամ 0.17 տոկոս, Հանրապետություն կուսակցություն 120 կամ 5.14 տոկոս, Հայոց հայրենիք կուսակցություն 9 կամ 0.39 տոկոս, Ազատ հայրենիք դաշինք 4 կամ 0.17 տոկոս, Վարգավաճ Հայաստան կուսակցություն 97 կամ 4.16 տոկոս, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 4 կամ 0.17 տոկոս. Շարունակում ենք Արարատի մարզը. Իսուն 1-65 19 կամ 0.81 հարյուրթական տոկոս, Քաղաքացու որոշում 1 կամ 0.4 տոկոս, Շիրիան Վավաջանյան ժողովրդավարների դաշինք 14 կամ 0.6 տոկոս, Ազգային օրակարգ կուսակցություն 1 կամ 0.4 տոկոս, Վերել կուսակցություն 1 կամ 0.4 տոկոս, Ազատական կուսակցություն 18 կամ 0.77 տոկոս. Շարունակում ենք Արարատի մարզը. Հայաստանի եվրոպական կուսակցություն 3 կամ 0.13 տոկոս, Հայաստան դաշինք 291 կամ 12.47 տոկոս, Ազգային ժողովրդավարական բևեր 11 կամ 0.47 տոկոս, Ինքնիշխան Հայաստան 7 կամ 0.3 տոկոս. Հաջորդը Արմավիրի մարզն է. Արարատի մարզում ընդհանրապես 10 տեղամասային տրական ազաժողովների ամփոփած արդյունքների մասին է տեղեկությունը, Արմավիրի մարզում 14 տեղամասերի արդյունքներով, Արդար Հայաստան կուսակցություն 17 կամ 0.31 տոկոս, Հայազգային կոնգրես կուսակցություն 44 կամ 0.79 տոկոս, Քաղաքացիական պայմանագիր 3846 կամ 69.42 տոկոս, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 13 կամ 0.23 տոկոս, Ազատություն կուսակցություն 3 կամ 0.5 տոկոս, Պատիվ ունեմ 95 կամ 1.71 տոկոս, Միասնական հայրենիք 2 կամ 0.4 տոկոս, Համայական ազգային պետականություն 0, Լուսավոր Հայաստան 67 կամ 1.21 տոկոս. Շարունակում ենք Արմավիրի մարզը, Մեր տունը Հայաստանն է 38 կամ 0.69 տոկոս, Հանրապետություն կուսակցություն 54 կամ 0.97 տոկոս, Հայոց հայրենիք կուսակցություն 31 կամ 0.56 տոկոս, Ազատ հայրենիք դաշինք 11 կամ 0.2 տոկոս, Վարգավաճ Հայաստան կուսակցություն 178 կամ 3.21 տոկոս, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 31 կամ 0.56 տոկոս. Արմավիրը շարունակում ենք 51-65, 19 կամ 0.34 տոկոս,
Քաղաքացու որոշում 4 կամ 0.7%, Շիրիան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինք 50 կամ 0.9%, ազգային օրակարգ կուսակցություն 2 կամ 0.4%, վերել կուսակցություն 1 կամ 0.2%, և ազատական կուսակցություն 20 կամ 0.36%. Արմավիր, շարունակում ենք. Հայաստանի եվրոպական կուսակցություն 6 կամ 0.11%, Հայաստան դաշինք 954 կամ 17.22%, ազգային ժողովրդավարական BVR համահայկական կուսակցություն 42 կամ 0.76%, և ինքնիշխան Հայաստան կուսակցություն 12 կամ 0.22%. Հաջորդը Գեղարքունիքի մարզն է, 16 տեղամասերի մասին է խոսքը ընդամենը, արդարություն կուսակցություն 23 կամ 0.38%, Հայազգային կոնգրես կուսակցություն 47 կամ 0.79%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 4271 կամ 71.35%, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 14 կամ 0.23%, Շարունակման Գեղարքունիքի մարզը, ազատություն կուսակցություն 5 կամ 0.8%, պատիվ ունեմ դաշինք 174 կամ 2.91%, միասնական հայրենիք կուսակցություն 1 կամ 0.2%, Համայական ազգային պետականություն 2 կամ 0.3%, Լուսավոր Հայաստան կուսակցություն 38 կամ 0.63%, Գեղարքունիք, շարունակում են Գեղարքունիքը, մեր տունը Հայաստանն է 29 կամ 0.48%, Հանրապետություն կուսակցություն 123 կամ 2.5%, Հայոց հայրենիք կուսակցություն 22 կամ 0.37%, ազատ հայրենիք դաշինք 18 կամ 0.3%, Մարգավաճ Հայաստան կուսակցություն 336 կամ 5.61%, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 29 կամ 0.48%. 51-65 ազգային պահպանողական շարժում, կուսակցություն 24 կամ 0.4%, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 9 կամ 0.15%, Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինք 19 կամ 0.32%, ազգային օրակարգ կուսակցություն 0, վերել կուսակցություն 2 կամ 0.3%, ազատական կուսակցություն 21 կամ 0.35%, Եվրոպական կուսակցություն, Հայաստանի Եվրոպական կուսակցություն 35 կամ 0.58%, Հայաստան դաշինք 649 կամ 10.84%, ազգային ժողովրդավարական BVR համայկական կուսակցություն 44 կամ 0.74%, ինքնիշխան Հայաստան կուսակցություն 51 կամ 0.85%, Լոռու մարզ, արդար Հայաստան կուսակցություն 6 կամ 0.16%, Հայազգային կոնգրես 16 կամ 0.42%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 2332 կամ 60.65%, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 8 կամ 0.21%, ազատություն կուսակցություն 2 կամ 0.5%, պատիվ ունեմ դաշին 371 կամ 9.65%,
Միասնական հայերենի կուսակցություն 5.13%, համայնքային ազգային պետականություն կուսակցություն 18.47%, Հուսավոր Հայաստան կուսակցություն 92.39%, Մեր տուն Հայաստանն է 19.49%, Հանրապետություն կուսակցություն 31.81%, Հայոց Հայրենիք կուսակցություն 6.16%, Ազատ Հայրենիք կուսակցություն 5.13%, Մարգավաճ Հայաստան կուսակցություն 224.53%, և Հայաստանի Դեմոկրատական կուսակցություն 6.16%. Շարունակում ենք լոռու մարզը 51-65 ազգային պահպանողական շարժում կուսակցություն 9.23%, քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 2.05%, Շիրինյան Բաբաջանյան Դաշինք 13.34%, ազգային օրակարգ կուսակցություն 2.05%, Վերել կուսակցություն 1.03%, ազատական կուսակցություն 24.62%. Եթե խնդրեմ դահլիճում ավելի լուր կմնաք, Հայաստանի եվրոպական կուսակցություն 11.29%, Հայաստան Դաշինք 602.15.66%, Ազգային ժողովրդավարական BVR համահայկական կուսակցություն 35.91%, Ինքնիշխան Հայաստան կուսակցություն 5.13%. Լոռու մարզն է սա, որտեղ մշակվել էին 25 ընտրական տեղամասերի արդյունքներ։ Օտակ, որտեղ մշակվել է 21 տեղամասային ընտրական ազգաշողովների կողմից ներկայացված արդյունքներ, Արդար Հայաստան կուսակցություն 40.77%, Հայազգային կոնգրես կուսակցություն 63.21%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 2717.51%, Զարթոնք ազգային քրիստոնական կուսակցություն 53.1%, Կոտայք շարունակում ենք ազատություն կուսակցություն 9.18%, պատիվ ունեմ Դաշինք 159.3.62%, Միասնական Հայրենիք կուսակցություն 4.08%, Համայնքային ազգային պետականություն կուսակցություն 3.06%, Հուսավոր Հայաստան կուսակցություն 38.73%, Կոտայք շարունակում ենք մեր տունը Հայաստանն է 27.52%, Հանրապետություն կուսակցություն 154.95%, Հայոց Հայրենիք կուսակցություն 46.88%, Ազատ Հայրենիք կուսակցություն 18.34%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 436.34%, Հայաստանի Դեմոկրատական կուսակցություն 26.5%, 51-65 ազգային պահպանողական շարժում կուսակցություն 32.61%, քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 5.11%, Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների Դաշինք 62.19%, ազգային օրակարգ կուսակցություն 4.08%, Վերել կուսակցություն 4.08%, Ազատական կուսակցություն 41.78%,
Հայաստան եվրոպական կուսակցությունը 7 կամ 0.13%-ական տոկոս, Հայաստան դա 5182 կամ 22.61%-ական տոկոս, ազգային ժողովրդական BVR համայնական կուսակցություն 49 կամ 0.94%-ական տոկոս, ինքնիշխան Հայաստան կուսակցություն 18 կամ 0.34%-ական տոկոս. Սրանք կոտայքի արդյունքներն էին 21 տեղամասերով մշակված, 29 տեղամասերով արդյունքը կներկայացնենք Շիրակի մարզում, Արդար Հայաստան կուսակցություն 12 կամ 0.2%-ական տոկոս, Հայազգային կոնգրես կուսակցությունը 5.47 կամ 0.77%-ական տոկոս, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 4102 կամ 67.61%-ական տոկոս, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 11 կամ 0.18%-ական տոկոս, Ազատություն կուսակցություն 3 կամ 0.5%-ական տոկոս, Պատիվ ունեմ կուսակցություն 138 կամ Պատիվ ունեմ դաշինք ներողություն 138 կամ 2.27%-ական տոկոս, Միասնական հայրենիք կուսակցություն 2 կամ 0.3%-ական տոկոս, Համայնական ազգային պետականություն կուսակցություն 7 կամ 0.12%-ական տոկոս, Լուսավոր Հայաստան կուսակցություն 119 կամ 1.96%-ական տոկոս. Մեր տունը Հայաստանն է, 37 կամ 0.61%-ական տոկոս, Հանրապետություն կուսակցություն 93 կամ 1.53%-ական տոկոս, Հայոց հայրենիք կուսակցություն 45 կամ 0.74%-ական տոկոս, Ազատ հայրենիք դաշինք 12 կամ 0.2%-ական տոկոս, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 263 կամ 4.33%-ական տոկոս, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 18 կամ 0.3%-ական տոկոս. Շարունակում ենք Շիրակի մարզը, 51-65 ազգային պետական պահպանողական շարժում կուսակցություն 45 կամ 0.74%-ական տոկոս, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 14 կամ 0.23%-ական տոկոս, Շինյան Բաղվաջանյան ժողովրդավարների դաշինք 49 կամ 0.81%-ական տոկոս, Ազգային օրակարգ կուսակցություն 0, Վերելք կուսակցություն 1 կամ 0.2%-ական տոկոս, Ազատական կուսակցություն 38 կամ 0.63%-ական տոկոս, Հայաստանի եվրոպական կուսակցություն 7 կամ 0.12%-ական տոկոս, Հայաստան դաշինք 929 կամ 15.31%-ական տոկոս, Ազգային ժողովրդական BVR համայնական կուսակցություն 58 կամ 0.96%-ական տոկոս, Ինքնիշխան Հայաստան կուսակցություն 17 կամ 0.28%-ական տոկոս. Սրանք Շիրակի մարզի արդյունքներն էին, թվով 29 տեղամասերով և Սյունիք 22 տեղամասերի արդյունքներով. Արդար Հայաստան 9 կամ 0.41%-ական տոկոս, Հայազգային կոնգրես կուսակցություն 11 կամ 0.5%-ական տոկոս, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 961 կամ 44.6%-ական տոկոս, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 4 կամ 0.18%-ական տոկոս, Ազատություն կուսակցություն 3 կամ 0.14%-ական տոկոս, Պատիվ ունեմ դաշինք 40 կամ 1.83%-ական տոկոս, Միասնական հայրենիք կուսակցություն 1 կամ 0.5%-ական տոկոս, Համայնական ազգային պետականություն կուսակցություն 2 կամ 0.9%-ական տոկոս, Լուսավոր Հայաստան կուսակցություն 21 կամ 0.96%-ական տոկոս, Սյունիք, մեր տունը Հայաստանն է, 7, ներողություն 17 կամ 0.78%-ական տոկոս, Հանրապետություն կուսակցություն 29 կամ 1.33%-ական տոկոս, Հայոց հայրենիք կուսակցություն 5 կամ 0.23%-ական տոկոս, Ազատ հայրենիք դաշինք 4 կամ 0.18%-ական տոկոս, Բարգավաճ Հայաստան կուսակցություն
162 կամ 7.43%, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 2.09%։ Շարունակում ենք Սյունիքը 2.5165 ազգային պահպանողական շարժում 8.37%։ Քաղաքացու որոշում սոցիալ դեմոկրատական կուսակցություն 1.5%։ Շինյան Բաբաջանյան Դաշինք 14.64%։ Ազգային օրակարգ կուսակցություն 2.09%։ Վերել կուսակցություն 2.09%։ Ազատական կուսակցություն 77.53%։ Սյունիք 5.23%։ Հայաստան Դաշինք 786.36%։ Ազգային ժողովրդավարական Բևեռ համայնքական կուսակցություն 9.41%։ Ինքնիշխան Հայաստան կուսակցություն 6.28%։ Իմ Արազատ Վայոց ձոր 10 տեղամասի ամփոփվել ընդամենը, 10 տեղամասի արդյունք ունենք ընդամենը, Արդար Հայաստան կուսակցություն 3.22%, Հայազգային կոնգրես կուսակցություն 7.52%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 782.57%, Զարթոնք Ազգային քրիստոնական կուսակցություն 5.37%։ Շնորհակալ ենք Վայոց ձոր, Ազատություն կուսակցություն 1.07%, Պատիվ ունեմ Դաշինք 114.82%, Միասնական Հայրենիք կուսակցություն 3.22%, Հավայական Ազգային Պետականություն կուսակցություն 1.07%, Լուսավոր Հայաստան կուսակցություն 31.29%։ Շարունակում ենք Վայոց ձորը, մեր տունը Հայաստանն է, 7.52%, Հանրապետություն կուսակցություն 39.28%, Հայոց Հայրենիք կուսակցություն 2.12%, Ազատ Հայրենիք Դաշինք 7.52%, Մարգավաճ Հայաստան կուսակցություն 86.35%, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 1.07%, 51.65 ազգային պահպանողական շարժում կուսակցություն 9.66%, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 9.66%, Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների Դաշինք 4.3%, Ազգային օրակարգ կուսակցություն 0, Վերել կուսակցություն 0, Ազատական կուսակցություն 7.52%։ Եվրոպական, Հայաստանի Եվրոպական կուսակցություն 1.07%, Հայաստան Դաշինք 228.16%, Ազգային ժողովրդավարական Բևեռ համահայկական կուսակցություն 3.22%, և ինքնիշխան Հայաստան կուսակցություն 4.3%։ Եվ Տաուշի մարզ, Տաուշի մարզում ունենք 1 տեղամաս ամփոփած, և ստիպված ենք շատ երկար կարդալ այդ 1 տեղամասի արդյունքները։ Արդար Հայաստան կուսակցություն 1.48%, Հայազգային կոնգրես կուսակցություն 0, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 76.36%, Զարթոնք ազգային քրիստոնական կուսակցություն 0, Ազատություն կուսակցություն 1.48%, Պատիվ ունեմ Դաշինք 6.29%,
միասնական հայրենիք կուսակցություն 0, համահայկական ազգային պետականություն կուսակցություն 0, լուսավոր Հայաստան կուսակցություն 0, մեր տունը Հայաստանն է կուսակցություն 2.97%, հանրապետություն կուսակցություն 3.45%, հայոց հայրենիք կուսակցություն 0, ազատ հայրենիք կուսակցություն 1.48%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 11.31%, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 0, 51-65 ազգային պահպանողական շարժում կուսակցություն 3.1%, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 1.48%, Շինյան Բավաջանյան ժողովրդների դաշինք 1.48%, ազգային օրակարգ կուսակցություն 0, վերելք կուսակցություն 0, ազատական կուսակցություն 3.1%, Հայաստանի եվրոպական կուսակցություն 0, Հայաստան դաշինք 97.46%, ազգային ժողովրդական բևեր համայնական կուսակցություն 0, ինքնիշխան Հայաստան կուսակցություն 1.48%։ Դուք երևի չեք հավատա, բայց մենք վերջացրեցինք և ցանկանում եմ ցուցադրենք ամբողջ Հայաստանի արդյունքը, սա ևս մեկ անգամ չեմ ընթերցի, ամենասկզբից եմ ընթերցել, հիշեցնեմ, որ սրանք ընդամենը 168 տեղամասային դրական հանձնաժողովների կողմից ներկայացված արձանագրությունների հիման վրա տարածքային դրական հանձնաժողովների կողմից համակարգչի միջոցով էլեկտրոնային եղանակով հավաքագրված և կենտրոնական դրական հանձնաժողովում հասանելի արդյունքներն են։ Այս արդյունքները, այս տեղամասերի արդյունքները շուտով կտեղադրվի կենտրոնական դրական հանձնաժողովի կայքում ըստ տեղամասերի, ամեն յուրաքանչյուր տեղամասի բոլոր արդյունքները կլինի և կարող եք հաղորդակավորումը գտնել և ուսումնասիրել կենտրոնական դրական հանձնաժողովի կայքում։ Մենք հաջորդ թվերը, այսպես ասած, հաջորդ եթերը մեր ամփոփված թվերը ներկայացնելու կլինի 03:00-ին, եթե մինչև դա ամբողջ Հայաստանը ավարտած չլինենք։ Շնորհակալություն, համբերություն բոլորիս։